Պալյուս քաղաքացիներ, ես ու մեկ ես կան շուներ, ես գիտեք չէ ինչքան վտանգավոր վիճակ է, ես ոհմագի մի հատ որ կդաղեն 20 հոգի ավելի շուն, ես ինչպես եք վերապրում, ես ինչ պետք է անել ձեր գարձիկով։ Մեր գարձիկով համապաշխար մարմինը պետք է զբաղվեն այդ հարցով, որ որ կասես չէ շատ ուրիշան կենտրոնում չէ համապաշխար մարմինները, բազմիցս քաղաքացիներ դիմել է համապաշխար մարմիներին, բայց ոչ մի առաջընթաց չի կատարվել։ Կարծես է իրենց ուշադրության կենտրոնում չէ, մարդկանց են վնաստան, տարբեր ձևի բանային վիրավորներ են, մարդիկ բողոքում վիրավորը լենի ինձ։ Բա ինձ ագտեցին մի ամիս առաջ։ Ասում են ես հիվանդանոց կացի որ սրսկվեն, ասացին որ օրական 4 հոգի, այսպես գալիս է 4 դեպք օրական։ Սրսկվում դա ոչ մի բան չի նշանակում։ Չէ, ես սրսկվելու քանացի որ դեռ ինձի գտեցին, ասացին որ կողնման ամեն օր 4 հոգի գուքա մի հիվանդանոց, ես չմի ազդում։ Ես ոչ մի բան չեմ կարող ասեմ, եւ ես մնակ ասեմ, որ պետքա դրա համար համապաշխան շուտ միջոցառումներ ձեռնարկեն, կամ տանեն համապաշխան մի մարմին կենտրոնացնեն այնտեղ, կարծես սենց ասի կենտրոնացան ճամփար շունգի համար։ Բայ արգի։ Կամ էլ ինչ որ մենալ վարիանտ գտնեն, հանեն։ Այստեղ հաշվում ա որպես Հայաստանի սրբավար, Էջմիածին։ Բայց ամեն մի թաղամասերի ահագին շներ կան։ Ես իմ անունով ասել եմ, բախեցա որ դեռ ինչ շնո որ մի հատ գծես, այստեղ 20 հոգիով վրա սարցակին։ Ես ասացի որ հերանան վերջ անցա։ Մի 20 շուն էին, եթե մի հատ որ վրա սարցակեցա, իր ընկերները բերեր ինչ օշոտած էին։ Հա։ Կան, կան տեղ։ Բայց չեմ կարծում։ Ոնա գեշեստեղ է շենքի պահակն է։ Տերը գալիս է ինձ ասում, շները վնաս են տալիս։ Դե ես ինչ անեմ, որ ես շների պահակ չեմ։ Բայ արգի, շներ ուտեմ գրվելու չեք եկած։ Շենքի պահակն եմ, շենքի տարածքի պահակն եմ, բայց ոչ շնաբուծական թեյմայի պահակ եմ։ Ես քանի անգամ եմ ասել, դիմեք համապաշխար մարմիններին, համապաշխար մարմինները ուշադրության կենտրոնում պահեն, եւ երեխաները վախենում են առավոտը դպրոց գնալ։ Բայ արգի։ Դիմեք ու նկանեք դուք են գալիս այստեղ պարկը հանգստանալ, վախենում են, իրենց վրա են գնում։ Եվ ես տարբեր պատճառներ վնասել եմ պատճառում ժողովրդի։ Տանից բացի քաղաքապետարան դիմասնա բուրակա, որը պետք է ավելի լավ է, ավելի մաքուր է։ Բայց ինչ է դարում, քաղաքապետարանի բուրակը շնաբուծական թեյմա կարծես թե բացառած լինի։ Այսինքն քաղաքական կամ թիմել եք եւ չեն համաձայն, չեն ընտրացել, չէ՞։ Հա, բա։ Բայց չգիտեմ, պետք է մի քիչ բողոք ներկայացնել այդ հարց ուշադրության կենտրոնում։ Այսինքն եթե երևի ստորը հավաք հավաքենք ինչ միածինցի քաղաքացիք, որ ստորը հավաք ստորը հավաքվել չի ոչ մի բան դառնա, ի՞նչ թվում աթա։ Բայց բոլոր դեպքերում վարիանտ է, միգուցե եւ տեղցել ու ինչ որ բան առաջացում կատարվի, այդ էլ է վարիանտ։ Լավ, շատ շնորհակալ ենք, հուսանք ես հարցը գլուզվի, իմ ցանես կմիացեմ ձեզ, որովհետև ես հարցը պետք է լուծվի, եսի անհանդուրժելի և անընդունելի վիճակ է, մի 20 շուն էստեղն են, այսինքն, տեսեք, ես հիմա իրեն շրջանն է, 20 շուն ենտեղ կա, ով ենտեղով կրնա համարձակվել։ Ամեն թաղամասում էլ կան այդքան, միգուցե մի քիչ շատ, միգուցե մի քիչ քիչ, բայց ամեն թաղամասային էլ կան շուներ, բայց բան չէ, ուշադրության կենտրոնում չէ։ Այո, հասկանալի է, շատ շնորհակալ ենք, շատ շնորհակալ ենք։